Նոյեմբերից Ասնոցին Նիկոլ Փաշինյանը ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի աշնանների նստաշրջանին իրելույթում ասել է. Չափազանց կասկածելի է թվում, որ Ադրբեջանում բարձրագույն հովանավորությամբ և ըստեղության պաշտոնական մակարդակում Հայաստանի Հանրապետությունը սկսել են կոչել արևմտյան Ադրբեջան։ Սա մեծ նոր պատերազմ, Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիա կազմակերպելու նախապատրաստություն է թվում։ Նոյեմբերի 30-ին Արադ Միրզյանի ԵԱԿ խորհրդարանական 30-րդ համաժողովին իրելույթում մասնավորապես ասել է. Ավելի քանի ամիս տևած անմարդկային պաշարումից հետո սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը հերթական լայնածավալ ռազմական հարձակումն իրականացրեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, որը անգեցրեց ԼՂ բնիկ բնակության զանգվածային բռնի տեղահանմանը։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրության լուր համաձայնությամբ Ադրբեջանը հասել է իր վաղեմի նպատակին՝ ստանալու Լեռնային Ղարաբաղի տարածքը առանց հայ բնակչության։ Այնուամենայնիվ, դա իրականացնելուց հետո էլ ադրբեջանական կողմի պահանջները չեն դադարել։ Հիմա Հայաստանի Հանրապետության ողջ ինքնիշխան տարածքն է դարձել մեր հարևանի թիրախը։ Սրիկաների այս դուետի նողկալի չքմեղանքը աչքի առաջ է։ Ղարաբաղը ճանաչեցինք Ադրբեջան, որ փրկենք Հայաստանը, բայց Բաքուն Հայաստանի ինքնիշխան ողջ տարածքն է ուզում։ Երկուսն էլ Բաքվի ու միջազգային հանրության դեմ շինծու գանգատներից հետո հայտարարում են, թե չնայած մարդասիրական աղետին, Հայաստանը հավատարիմ է մնում Հարավային Կովկասում խաղաղության նոր դարաշրջանի բացմանը։ Այս վերջին հավաստիացումը բավարար է հասկանալու համար, որ պաշտոնական Երևանը գործում է գիտակցված և հետևողական։ Պատրաստված ընթերցողը հասկանում է, որ Ադրբեջանի պահանջները անհնար են առանց պաշտոնական Երևանի առաջնորդության։ Խաղաղության խաշմերուկը նույն արևմտյան Ադրբեջանի նիկոլական անվանումն է։ Հայաստանի մնացած տարածքի օկուպացման ու բնակության տարագրման դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ին համաձայնեցված հայեցակարգը, միով բանիվ Հայաստանի պետականության կազմականման հաստատություն։ Արցախի օկուպացիան ճանապարհ է հարթում արևմտյան Ադրբեջանի և Երևանի վրա ուղղ գրոհի համար։ Հայաստանի տարածքը միջազգային իրավունքի խնդիրը տիպի մանիպուլյատիվ ինքնարդարացումները մարդկանց մոլորեցնելու համար են։ Այն մարդկանց, որոնք հավատացած են կամ ուզում են հավատալ, թե Արցախի խնդիրը փակելով կարող են ապագա պլանավորել Հայաստանում։ Հայկական ԶԼՄ-ները հանրության ակտիվ շրջանակները վրդովմունքով են արձանագրում Բաքվից արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ տեղեկատվությանը, հայկական տեղանունների անվանափոխմանը Բաքվի պաշտոնական գրության մեջ և այլն։ Միևնույն ժամանակ դեկտեմբերի 1-ին 1-2 ԶԼՄ-ներից ու քաղաքական ուժերից բացի հայաստանյան մեդիա քաղաքական ու քաղաքագիտական շրջանակներում չափազանց խոսուն լրություններ Հայաստանի և Արցախի վերամիավորման 1989 թվականի որոշման 34-1-ի կապակցությամբ։ Այս թեմայի վրա խորտաբու է ոչ միայն Նիկոլ Քպայական, այլև նրա ռուսապատական ընդդիմության ու արևմտամետի դիմակով սազանդարների ու արտախորհրդանական թեզուկների միջև։ Պարզ է, թե ինչու Նիկոլ ռուս-թուրքական արևմտյան Ադրբեջան հայեցակարգը սպասարկելու անգամանքով պայմանավորված։ Փոխարենը հայկական մեդիայում ու քաղաքագիտական շրջանակներում պարզապես սփում են Ադրբեջան, ադրբեջանցի արտահայտությունները, հայկական տեղանունների թուրք ցապարական վերանվանված կամ աղճատված անվանումները, և դա պատահական չէ։ Եղանակի տեսությունից վաղուց դուրս է մնացել Արցախը, չխոսելով արդեն հայկական այլ օկուպացված շրջանների մասին։ Ես երբեք համասը չեմ ճանաչի աբեկչական խմբավորում, ով ինչ էլ որ ասի։ Դուբայից հայրենիք վերադարձի ճանապարհին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, այնցյալ շաբաթ Անկարայից հայցելել ԱՄՆ ֆինանսների փոխնախարար Բրայան Նելսոնը, ով վերահսկում է ֆինանսական հետախուզությունը և Թուրքիայի իշխանություններին ներկայացրել է համասին օժանդակությունը դադարեցնելու պահանջ։ Ըստ Էրդողանի, քաղաքի հետվածում մարդիկ պայքարում են այն հողակտորը պահելու համար, որ ստացել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ 1947 թվականին։ Նա համարում է, որ համասի ոչնչացումն իրատեսական չէ։ Թուրքիայի նախագահը բացահայտել է, որ իսլամական համերաշխության կազմակերպության արտաքին գործերի նախարարները կազմավորել են աշխատանքային խումբ, որ ակտիվ բանակցություն է վարել մի շարք մայրաքաղաքներում և ՄԱԿ-ում։ Պատրաստվում է հանդիպել ԱՄՆ ներկայացուցիչների հետ, որպեսզի ներկայացնի իսրայելա-պաղաստինյան կարգավորման ճանապարհային քարտեզը։ ԵԱԿ գագաթնաժողովը գումարվել է Իրանի նախաձեռնությամբ, որտեղ Ադրբեջանը ներկայացված էր արտաքին գործերի նախարարի մակարդակով։ Կլիմայի փոփոխության հարցերով խորհրդաժողովին ներկա է գտնվել նաև Իլհամ Ալիևը, բայց նրա և Էրդողանի հանդիպման մասին որևէ տեղեկություն չի տարածվել։ Բացառված չէ, որ Թուրքիայի և Ադրբեջանի նախագահները հանդիպել են, բայց պայմանավորվել, որ այդ մասին չեն տեղեկացնելու, Պարզ չէ նաև, թե արդյոք ԵԱԿ-ի արտաքին գործերի նախարարների կազմավորած աշխատանքային խմբին ադրբեջանական կողմից ով է ներգրաված, կամ ներգրաված է թե ոչ։ Իսրայելա-պաղեստինյան հակամարտության արցում Բաքվի հրապարակային դիրքորոշումները չափազանց զգուշավոր է։ Թուրքիան, ինչպես հետևում է Էրդողանի կոշտ ռետորաբանությունից, ոչ մի քայլ նահանջելու մտադրություն չունի։ Էրդողանը հայտարարել է, որ ազգային մեծ ժողովի պատգամավոր Յուքսելը գործողվել է ՀԱԿ-ա, ուսումնասիրելու Իսրայելի դեմ ռազմական հանցագործությունների բազմաթիվ փաստեր իման վրա դատական հայցի հնարավորությունը, և նրա հանդիպումները հաջող են եղել։ Ավելի քան 3000 փաստաբաններ, ինչպես Էրդողանն է ներկայացրել, պատրաստ են ներգրավել դատական հայցի հիմնավորելու աշխատանքներին։ Մենք չենք թողնի այդ գործը։ Մենք ցանկանում ենք, որ այդ ցեղասպանությունը իրականացրած իսրայելցի բոլոր պաշտոնյաները դատվեն ու պատժվեն։ Աշխարհը պարտավոր է դա անել,
Ամփոփել է Թուրքիայի նախագահը, ինչպես ղեկավարում է Անադոլու պետական գործակալությունը։ Ինչ կողմնորոշում կընդունի Ադրբեջանը, եթե Իսլամական համերաշխության կազմակերպությունը քննարկի Իսրայելի վարչապետին եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների դեմ հակայում դատական հայցարարելու հարցը։ Ալիևը պատրաստ է հայտարարել, որ համասը ոչ աբեկչական, այլ ազգային ազատագրական պայքարի քաղաքական կազմակերպություն է։ Եթե Էրդողանը հրապարակային հայտարարություններում անկեղծ է, ապա որն է դիրքորոշման ակադրվելու կամ խուսանավելու Ալիևի ռեսուրսը։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին ընդունվեց Հայկական խասը Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի որոշումը Հայկական խասեի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին։ Որոշման կարգավիճակը մինչ օրս ըստ Հայաստանի պետական իրավական ակտերի հարթակի գործող է, այսինքն այն իրավական ուժ ունի։ Որոշման ընդունումից հետո այն անմիջապես էլ մոռացան մատնվեց Հայաստանի իր հաջորդող դրածո վարչակազմերի կողմից, որոնք ընդունակ չեղան։ Ավելի ճիշտ, արտաքին պահանջով չիրագործեցին այս որոշումը, մտնելով այսպես կոչված բանակցային գործընթացի մեջ եւ մսխելով հայկական ախտանակեր ռազմական ու քաղաքական։ Չվախենանք ասել աշխարհակահական արժեքը։ Այսօր ստեղծվել է մի իրավիճակ, երբ Արցախի վերաբերյալ վերջին ու միակ օրինական իրավական ակտը հենց վերամիավորման որոշումն է։ Ճակատագրի ինչպեսի է գնանք հայկական ծախու ու դեգեներատիվ իշխանանդեմադիր քաղադասի համար, որը խնամքով խոսափում է 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման անգամ հիշատակումից։ Հայկական ԽՍՀ ԳԽ եւ Լեռնային Ղարաբաղի ԱԽ 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշումը եւ 91 թվականի դեկտեմբերի 2-ի ԼՂ Մարզեն եւ Շահումյանի շրջանների խորհրդերի ԼՂ Հանրապետության անկախության աճակումը որոշակի իրավական բախման մեջ են գտնվում։ Դրությունը չշտկվում անգամ 91 թվականի սեպտեմբերի 2-ի աճակագրով ԼՂՀ, հատկապես ԽՍՀ-ից անջատվելու անգամանքը, քանի որ մարզը 89 թվականի դեկտեմբերի 1-ից արդեն մասեր 90 թվականի օգոստոսի 23-ին իր ԳԽ կողմից Հայաստանի անկախության մասին աճակագիր ընդունած եւ դեպի անկախություն գնացող հայկական ԽՍՀ-ի իրավական բախումը վերացնելու միջոց կարող է լինել ԼՂՀ կարգավիճակի փոփոխությունը, որի օրինակն է նախագահ Շահրամանյանի 2023 թվականի սեպտեմբերի 28-ի մինչև 2024 թվականի հունվարի 1 Հանրապետության պետական մարմինների լուսարման մասին հրամանագիրը։ Դրամաբանական կլիներ չչեղարկել այդ հրամանագիրը, այլ համալրել ԼՂ իշխանությունների նախևառաջ խորհրդարանի համապատասխան որոշմամբ ի հաստատումն 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշման եւ ԽՍՀՄ կազմից ադրբեջանական ԽՍՀ դուրս գալու դեպքում ԼՂ-ից վերջինից անջատ լինելու 91 թվականի սեպտեմբերի 2-ի աշխակագրի եւ լիակատար համաձայնությամբ 92 թվականի Ալմատի աշխակագրի դրույթների հանդեպ Հայաստանի վերապահումների հետ համաձայն 2023 թվականի սեպտեմբերի 28-ի հրամանագրի ԼՂ պետական կառավարման մարմինների ու գերատեսչական կազմակերպությունները որպես այդպեսին լուծարելու եւ Հայկական ԽՍՀ-ի իրավահաջորդ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգի մաս կազմելու մասին։ Արցախի մարզի արտաքին սահմանները համապատասխանում են ԼՂ-ի ամնադրության որոշվածներին, իսկ Հայաստանի այլ մարզերից բաժանվող սահմանագծերը Հայաստանի վարչատարածքային բաժանումը կարգավորող համապատասխան օրենքով որոշվածներին։ Հայաստանի արևելյան սահմանը հաստատվում է Հայկական ԽՍՀ ԳԽ եւ Լեռնային Ղարաբաղի ԱԽ 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշման համաձայն։